Մինչև հուլիսի 19-ը կատարեք գնումներ իդեալ համակարգի խանութներից եւ ամեն շաբաթ ստացեք հնարավորություն շահելու 500,000 դրամ արժողությամբ ճամփորդական ուղղագիր դեպի Կարմիր ծով, Իտալիա, Իսպանիա կամ ձեր նախընտրած ուղղությամբ։ Ուժեղ Հայաստանի պատգամավորի հետախուզվող 3 թեկնածուներից մեկը Վահե Թավաքալյանը հայտնաբերվել ու կալանավորվել է։ Քննչական կոմիտեում քրեական վարույթի շրջանակում Ուժեղ Հայաստանի պատգամավորի 6 թեկնածուի նկատմամբ հարուցվել էր հանրային քրեական հետապնդում։ Այն վերաբերում է բազմաթիվ անձանց նյութապես շահագրգռելու եւ առանձնապես խոշոր չափերով փողերի լվացման դեպքերին։ Պայմանագրային զինծառայողը Վանաձորի ամայի տարածքում համոզված լինելով, որ մոտակայքում քաղաքացիներ չկան, իրեն պատկանող նախնական տվյալներով օդաճնշիչ ատրճանակով, որը լիցքավորված է եղել մանր գնդիկներով, մի քանի անգամ կրակել է գետնին։ Մամուլում որպես դեպքի վայր ներկայացվում են լուսանկարներ, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ Հակակոռուպցիոն կոմիտեն հիմնավորել է, որ 2001-2020 թվականներին Սուրբ Աստված Ամայր բժշկական կենտրոնի տնօրենի պաշտոնը զբաղեցրած անձը իր պաշտոնավարման ժամանակահատվածում բժշկական կենտրոնի աշխատակիցների եւ մի շարք այլ անձանց օժանդակությամբ կատարել է իրեն վստահված առանձնապես խոշոր չափերով գույքի հափշտակություն, նաեւ շահադիտական նպատակով եւ անձնական այլ դրդումներից ելնելով կատարել պաշտոնայական կեղծիք։ Դրանց արդյունքում Սուրբ Աստված Ամայր բժշկական կենտրոնին պատճառվել է շուրջ 30 միլիոն դրամի վնաս։ Վերջինս ընդունել է իրեն ներկայացված մեղադրանքը եւ ամբողջությամբ վերականգնել հանցագործությամբ պատճառված 30 միլիոն դրամ վնասը, նրա եւ եւս 8 անձի վերաբերյալ նախաքննությունն ավարտվել է։ Հունիսի 28-ին տեղեկություն է ստացվել, որ շտապօգնության բժիշկները կանչով մեկնել են Ջերմուկում գործող Օլիմպիա առողջարան, որտեղ հայտնաբերել են երեխայի մարմին։ Պարզվել է, որ մահացածը Կոտայքի մարզի բնակիչ 14-ամյա Ս.Կ.-ն է, ով նույն օրը Օլիմպիա առողջարանի համարներից մեկի սենյակի մուտքի մոտիկ նզգացողությունը կտրուկ վատանալու հետևանքով հարազատների ներկայությամբ հանկարծամահ է եղել։ Հունիսի 30-ին տեղեկություններ են ստացվել, որ Ավան Արենջի Աճարյան 13 շենքի բակում դիկա։ Ոստիկանները հայտնաբերել են Արագածոտնի մարզի բնակիչ 24-ամյա Արայիկի մարմինը։ Նախնական տեղեկություններով վերջինը նշված շենքի տանիքում կամ 4-րդ հարկի պատշգամբում աշխատանքներ կատարելիս անզգուշաբար վայր է ընկել, ինչն էլ դարձել է մահվան պատճառ։ Հունիսի 30-ին տեղեկություններ են ստացվել, որ շտապօգնության բժիշկների երթապակ խմբերը 3 քաղաքացու Թումանյանին հասցեից տեղափոխել են հիվանդանոց։ Պարզվել է, որ նշված անձինք հիվանդանոց են տեղափոխվել նկուղային հարկում աշխատանքներ կատարելիս հոսանքահարվելու հետևանքով։ Տեղեկություններ են ստացվել, որ Արմավիրի Երևանյան փողոցի մի բնակիչ ապօրինի պահում է զենք զինամթերք թմրամիջոց, նաև ձեռք է բերում եւ իրացնում կեղծ ալկոհոլային խմիչք ու անակցիզ ծխախոտ։ 53-ամյա բնակչի վաճառքի կետում կատարվել է զննություն, հայտնաբերվել է 16 դեղահապ, սվինդանակ, նաև առանց ակցիզի 24 շիշ կեղծ օղի, տնային պայմաններում պատրաստված օղիով եւ կոնյակով լցված պլաստիկի 120 շիշ ու 12246 տուփ առանց դրոշմանիշի ծխախոտ։ Տեղեկություններ են ստացվել, որ Էջմիածին քաղաքի բնակիչն անասնագոմում կանեփի բույս է աճեցնում եւ մարիխուանա պահում։ Ոստիկանները հայտնաբերել ու արգրավել են կանեփի 3 բույս, 259 գրամ մարիխուանայի նմանվող չորացված ու մանրացված զանգված, նաեւ 260 գրամ քաշով չորացված կանեփի բույս 70-ամյա քաղաքացին ձերբակալվել է։ Հունիսի 23-ին իրացնելով ստացված օպերատիվ տվյալները ոստիկանները Արտիմեդ բնակավայրում թմրամիջոց պահելու եւ օգտագործելու կասկածանքով ձերբակալել են 27-ամյա մի երիտասարդի։ Անձնական խուզարկությամբ հայտնաբերվել է դեղնականաչավուն, չորացրած, մանրացրած մոտ 2.6 գրամ մարիխուանայի նմանվող զանգված։ Հունիսի 30-ին Մարգարա Էջմիածին ավտոճանապարհին բախվել են Volkswagen եւ Mitsubishi մակնիշի ավտոմեքենաները, 1 հոգի մահացել է։ Հունիսի 30-ին Երևանի Շիրակ եւ Արարատյան փողոցների խաչմերուկում բախվել են 25-ամյա Արմենի Վարազ Նիսան Տիդա եւ Լոռու մարզի բնակիչ 24-ամյա Հրաչի Վարազ Chevrolet մակնիշի ավտոմեքենաները, ինչի հետևանքով վերջինը կողաշրջվել է, իսկ բախման հետևանքով վնասվել են նաեւ կայունված 2 Mercedes մակնիշի ավտոմեքենաները։ Վարորդներից Արմենը տեղում մահացել է, Հրաչին տեղափոխել են հիվանդանոց։ Հունիսի 30-ին Լանջազատ գյուղի վարչական տարածքում բախվել են Opel եւ Mercedes մակնիշի ավտոմեքենաները, 9 հոգի, որոնցից 2-ը անչափահասներ են, տեղափոխվել են հիվանդանոց։ Հունիսի 30-ին Մարտունի Վարդանիս ավտոճանապարհին Mercedes մակնիշի ավտոմեքենան դուրս է եկել երթևեկելի գոտուց ու գլխիվայր հայտնվել դաշտում, վարորդը տեղափոխվել է հիվանդանոց։ Հունիսի 30-ին ահազանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Արմավիրի Թումանյան փողոցի տներից մեկին հարակից ավտոտնակում։ Հրշեջ փրկարարները մեկուսացրել են, ապա մարել կրակը, ավտոտնակում այրվել է Chevrolet մակնիշի ավտոմեքենան։ Հունիսի 30-ին ահազանգ է ստացվել, որ հրդեհ է բռնկվել Նոր կյանք բնակավայրի տներից մեկի տանիքում։ Հրշեջ փրկարարները մարել են կրակը, այրվել են տանիքի փայտե կառուցատարերը եւ արևային ջրատաքացուցիչը մասամբ։